Բարև ձեզ, ձեզ հետ է «Բա իմացար» ռադիոն, նրա հաղորդավար Կարենը։ Ես ու մայրիկս կպատմենք Ջանի Ռոդարի «Աչքերի գանգատը» հեքիաթը։ Գիտե՞ք, որ աչքերն էլ են գանգատվում։ Չե՞ք հավատում։ Մի անգամ իմ բախտը բերեց, ես կարողացա լսել, թե ինչպես են նրանք բողոքում։ Ոչ ոք չգիտի, ասում էր նա, թե ինչ թշվառ եմ ես։ Արդեն մի քանի դար է, ինչ իմ կյանքը անտանելի է դարձել։ Ես միշտ տեսնում էի, որ արեգակը պտտվում է երկրի շուրջ, բայց հայտնվեցին Կոպեռնիկոսն ու Գալիլեյը և ապացուցեցին, որ ես սխալվում եմ, ամեն ինչ հակառակն է, երկիրն է պտտվում արեգակի շուրջը։ Նայում էի ես ջրի մեջ և տեսնում, որ նա մաքուր է և թափանցիկ, բայց հայտնվեց մի հոլանդացի Լևենգուկ, ստեղծեց մանրադիտակը և հայտարարեց, որ մի կաթիլ ջրում ավելի շատ կենդանի էակ կա, քան գազանանոցում։ Հիմա էլ տես, գիշերը նայում եմ երկնքին, այ այնտեղ, վերև, երկինքը սև է, ինչպե՞ս կասկածներն են լինում։ Ամեն ինչ ինձ համար պարզ է, ախր ես հրաշալի տեսողություն ունեմ, բայց ստացվում է, որ ես էլի սխալվում եմ։ Ինձ մոտեցնում են աստղադիտակին, որն ուղղված էր դեպի երկինք, և հանկարծ ես տեսնում եմ, որ այնտեղ միլիոնավոր աստղեր կան։ Այնպես որ հիմա, ուզեմ թե չուզեմ, ապացուցված է, որ ես ամեն ինչ սխալ եմ տեսնում։ Երևի ավելի կլինի, որ ես անցնեմ թոշակի։ Դե ի՞նչ, հեքիաթը ձեզ դուր եկա՞վ։ Մինչ նոր հանդիպում, հաջողություն։